Հոգևոր մոտ կորիձորում, լորու մարզի շավմութ համայնքում գյուղացիներ նաղուհացով դիմավորեցին ազգային ժողովի պատգամավոր Կարեն Սարիբեկյանին, գուգարած թեմի առաջնորդ ցեպուհ եպիսկոպոս Չուլջյանին և Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանին։ Համայնքում մեծ շուքով նշվում էր Սուրբ Մարիամ Աստվածածին մատուռի կառուցման հնգամյակը, որը տարիներ առաջ հեղինակել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հրթիռահրետանային վարչության պետ, գնդապետ, ծնունդով Շամուցի Սամվել Վանեսյանը։ Մատուռի կառուցման նախաձեռնությունը ողջունելով թեմի հոգևոր առաջնորդը 5 տարի անց ևս իր օժնությունն ու բարեմաղթանքներն էր բերել գյուղացիներին։ Յուրօրինակ այս ուխտագնացությանը զուգահեռ Սեփու Սրբազանի և թեմի հոգևոր դասի կողմից կատարվեց համաշխարհային արձակի բարձունքներ նվաճած Լորեցու Հրանտ Մաթևոսյանի ծննդյան 75-ամյակին նվիրված հոգեհանգստի արարողություն։ Կադավոր գենթանյած եմ մրելոց, եվ կեզ վայլեր պար, իշխանություն եվ բադի, այժմ եմ միշտ եվ ադիդյան ուսավիզինից ամեն, օրհնյալ դել մեր Իսուս Քրիստոս ամեն։ Մենք արդեն այս երկրի վրա ուխտավորներ ենք, ժամանակավոր է մեր այս կյանքը, որ քայլում ենք այս հողի վրա, սակայն ուխտագնացություն կատարել սրբավայրեր նշանակում է այդ սրբավայրերի ճանապարհով երկինք պատրաստվել վերադառնալ մեր այն վերջին հանգրվանին, որ Աստծո գիրգն է։ Ուրեմն ուխտագնացությունը նաև երկրից երկինք տանող ճանապարհն է։ Հավորում եմ ձեզ բոլորիդ, որ համախումբ եք միասնական և տոնախմբում եք այս հոգևոր տոնակատարությունը, այլև չենք մոռանում նաև մեր նշանավոր բանաստեղծի ծննդյան 75-ամյակը, նշել, արժևորել և նրան նույնպես դասել մեր հոգևոր աշխարհի լավագույն ներկայացուցիչների կողքին և նրան տեր կանգնել նշանակում է անընդհատ ընթերցել, ոչ միայն նրան, այլև միշտ ընթերցել բոլոր մեր մտավորականների գործերը և ընդելից ևս իմաստություն ստանալ, որպեսզի հասկանալ ու գիտակցել ինչ է նշանակում երկիր, հայրենիք, պետականություն, սովորենք այս ամենին տեր կանգնել մեր հավատքի շուրջ համախմբված հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու տարավոր ու խնգաբուր վանքերի խաչքարերից ուժ ստանալով կարողանանք դիմակայել այն մարդահրավերները, որ պարբերաբար հառնում են և խանգարում մեր ճանապարհին, սակայն նա, ով հավատքով է լեցուն, նա չի կարող նահանջել կամ թուլանալ։ Տոնախմբության կազմակերպիչներն էին գուգարած թեմը Լոռու ձոր հայրենակցական միությունը, պաշտպանության նախարարությունը և Լոռու մարզպետարանը։ Գեղարվեստական կատարումներով հանդես եկան Վանաձորի Հորովել երգի պարի անսամբլի մեներքիչներ, հայորդաց տան պարի համույթը, Վանաձորի Հովանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասանները։ Ես մեղ ռեպուբլիկա, ես յուղը, ես մանիրը, բա ես վերմատախի ես կողքեն ընտարել, ես ինչ հաղջի։ Ինչպես նշեցին շամուցիներն ու համայնքապետ Բաղիշ Վանյանը, մատուռի կառուցումն էական դեր է խաղացել իրենց կյանքում, ժողովրդին ուղորդել դեպի հայ առաքելական եկեղեցի, ամրապնդել վերջիններիս հավատքը։ Բնակիչները խորին երախտագիտություն հայտնեցին իրենց հայրենակից Սամվել Վանեսյանին հրաշալի և կարևոր այս նախաձեռնության համար։ Գնդապետն էլ իր հերթին խոստացավ, որ նման կարգի տոնախմբություններ լինելու են մատուռի յուրաքանչյուր հոբելյանական տարելիցին։ Լոռու ձոր հայրենակցական միության և Հայաստանի ազգային գրադարանի կողմից թվող 10 համայնքների դպրոցներին հանձնվեցին նվերներ։ Այս մատուռի հիմնադիրը Սամվել Վանեսյանը ճիշտ է վարվել, որ այս բարձրադիր վայրում փորձել է այս փոքրիկ մատուռով հնարություն ստեղծել մարդկանց իրենց աղոթքը հղելու առաստված։ Եվ այսօր 5-րդ տարեդարձն է, իսկ այն, որ այսօր նաև հնարություն կստեղծվի մկրտվելու 35 առաջին դասարանցին, սա էլ մեծ նշանակություն կունենա հավատը վերադարձնելու մոտքոր աշխարհ։ Եվ ընդհանրապես հավատի վերադարձը հայոց աշխարհ գուցե երկարատև և դժվարին գործընթաց է, որը ամեն օր պետք է դա կատարել, իրականացնել։ Շատ լավ է եկեղեցին, հիմա օրինակ միավորում է մարդկանց, կարևոր
դրա դերը հենց դա է, որ մարդկանց միաձույլ, միավորված պահի։ Այսօր Շամուտում իրոք մեծ տոն է, որովհետև Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու հիմնադրման և կառուցման 5-7 տարելիցն է, և անսովոր շատ մարդ է հավաքվել, հազարավոր մարդիկ են եկել այստեղ, տոնը կրկնակի է նաև նրանով, որ նվիրված է Հրանտ Մաթևոսյանի ծննդյան 75-ամյակին, ես շատ ուրախ եմ որպես գրող, որ գրողին նվիրված միջոցառման այսքան մարդիկ, այսքան լոռեցիներ են հավաքվել։ Մենք ճիշտն ասած 5 տարի առաջ ոչ մեկս ոչ մի հուշ չենք ունեցել, որ նման բան կկառուցվի, որ մեր ձորից կարելի ասել նման աստղ կլինի, ինչպես Վանեսյան Սամվելն է, ու կձեռնարկի նման քաջարի աշխատանք, դա ոչ մեկիս մտքով չեն ասնի։ Բայց սոր դուք ձեր աչքերով եք տեսնում, որ սա մի հատ տուխտա տեղ ամեզ համար դարել, մի հատ սրբավայր ամեզ համար դարել, մեր ժողովրդին մոտեցրել է հավատքին, մեր կրոնին, մեզ մոտ ինչ-որ բան է մոռացված այն։ Անընդհատ մենք ուրախացել ենք, անընդհատ հպարտացել ենք մեր Սամվել Վանեսյանով, որ մեր գյուղի համար մեծ բաներ արել, այսինքն մենակ մեր գյուղի համար չէ, մեր կողմի գյուղերի համար են, մոտքոր կոչվող այս գյուղերի համար բոլորին էլ օգտակար է սա։ 5 տարի առաջ Սրբազանի հետ մենք գտնվում ենք այստեղ, այս ձորում, եկել ենք դպրոցների նվերներ ենք, նվիրատվություններ ենք անում, և այդ ժամանակ ծակեց ենք գլխում, առաջ կառուցվեց խաչքարը, մի քանի ամիս հետո խաչքարից հետո կառուցվեց Սուրբ Մարիամ Աստվածածին մատուռը։ Այսօր դուք ինչ-որ տեսնում եք այստեղ ինչ է կատարվում, ինչքան ժողովուրդ է հավաքված այստեղ և ինչքան ժողովուրդ են գալիս, դա ինքը Արտեմյանով ցույց է տալի, որ այս սրբավայրը ինքերյանով մեծ դեր և մեծ նշանակություն ունի հավատքի համար։ Մատուռից քիչ ցած բացվեց նաև Հրանտ Մաթևոսյանին նվիրված հուշաքար, ապա և ժողովրդին բաժանվեց Սուրբ Մատաղ։ Շամուցիներից շատերի համար օրը նշանավորվեց նաև մի չափազանց կարևոր և երկար սպասված իրադարձությամբ։ Գյուղում բնակվող բազմաթիվ ընտանիքներ իրենց երեխաներին մկրտելու հնարավորություն տարիներ շարունակ չեն ունեցել, ուստի նրանք ծայրաստիճան ոգևորությամբ ընդունեցին լուրը, որ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Սարիբեկյանը ստանձնել է իրենց զավակների մկրտության կնքահայրը դառնալու ազգանվեր և աստվածահաջող գործը։ Գյուղացու հոգսը, կտրվածությունը հնարավորություն չի տալիս մեզ այդ ուղղությամբ մտածելու։ Նման առիթները մեզ շատ են աջակցում։ Սամվել Վանեսյանը կառուցեց եկեղեցին, նրան էլ ենք իհարկե շնորհակալ, առանց նրա իհարկե այս միջոցառումը չէր լինի։ Շատ շնորհակալ եմ Կարեն Սարիբեկյանից իր մարդկային առաջքի համար իսկապես։ Մենք նրան նոր չենք ճանաչում, որպես ուսուցիչ նա մեզ միշտ հիշում է բոլոր մարտյութերին շնորհավորում է, առանց նահատուկ ուսուցիչներին։ Շատ եմ ցանկացել, բայց չի ստացվել, ու շատ ուրախ եմ, որ այսօր այդ պահը եկավ ու իմ երեխեն կնքվեց։ Բարեգործական կարելի ասել, կա աշխանի բարեց, շնորհակալություն եմ, իրոք լավ քայլ էր։ Մեր խորին շնորհակալությունն ենք հայտնում պարոն Սարիբեկյանին, իրա նախաձեռնության համար, եզակի դեպքա մեր մոտ, մեր շգյուղում։ Մեր շնորհակալությունը պետք է հայտնենք մեր դեպուտատին, որ ասենք մենակ այս արարողության պահով չեմ ասնամ, ընդհանրապես ինքը մեր կողքին կանացա, հարցերին կունենան և այլը։ Ու ասենք դա պատահական չի, որ այսօր ասենք եկել ենք հասնենք այստեղ, այս հեռավոր կարելի ասել մարդկությունից մոռացված գյուղերից մեկում, Շամուտում, իշնորի մեր Սամվելի, որը ասենք կարողացավ կազմակերպել, համախմբել, սա կարելի ասել մեր առօրյա կյանքն է, որ պետք է մենք ունենանք, մեր պարտքը կարողանանք տանք մեր Աստծուն, ու ինձ թվում է, որ ինչքանով ասենք սա կստացվի, դա արդեն մեր ժողովուրդը կարող է գնահատել։ Իմ շնորհակալական խոսքը նաև մեր սրբազանին ասեմ, որ քանի որ բավականին լուրջ ներդրումներ ունի մեր տարածաշրջանի համար, մեր մատաղ սերնդի դաստիարակման համար, ինքներդ դուք տեսնում եք և ամառային այդ հանգստի օրերին, թե մեր սրբազանը ինչ ոգևորությամբ ու ինչ տրամադրությամբ ասենք երեխաներին ընդունում,
Շամուտի եւ Մոտկորի եւս 3 գյուղերի թվով 37 մանուկներ Կարեն Սարիբեկյանի հավորությամբ մկրտություն ստացան, ով երեխաներից յուրաքանչյուրին նվիրեց ոսկե խաչեր ոսկե շղթաներով։ Իսկ փոքրիկներից մեկին, ով նույնպես ցանկանում էր մկրտվել, սակայն խաչի համար շղթա չուներ, Կարեն Սարիբեկյանը նվիրեց իր սեփական ոսկե շղթան։ Մարիամ Սահակյան, Լիլիթ Յոլչյան, Միքերուստան կենտրոն։